Sekhantrem. Շնորհակալություն. Ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի փոխնախագահներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ. Քննարկում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին 2021 թվականի տարեկան զեկույցը. 2021 թվականը ետպատերազմական առաջին տարին էր եւ տարվա ընթացքում մենք ունեցանք լրջագույն ձախողումներ եւ լրջագույն ձեռքբերումներ։ Նախ պիտի խոսեմ ձեռքբերումների մասին, հաջորդիվ կենտրոնանալով ձախողումների վրա, բայց ոչ այնքան կամ ոչ միայն դրանք արձանագրելու, այլև ազգային ժողովի բարձր ամբիոնում գտնվելու պատեհությունը օգտագործելով երկրի բարձրագույն օրենսդիր իշխանության, այսպիսով նաև հանրության առաջ ինքնախոստովանություններ անելու, տեղի ունեցած պատերազմի և պարտության պատճառահետևանքային կապերը լուսաբանելու և հնարավոր լուծումների մասին խոսակցություն հարուցելու համար. 2021 թվականի մեր ձեռքբերումներից անկյունաքարայինը իհարկե խորհրդարանական արտահերտ ընտրություններն են։ Ինչու եմ այսպես համարում, որովհետև աղետալի պատերազմից հետո տեղի ունեցած այդ ընտրությունները ի ցույց դրեցին մեր պետականության ու ժողովրդի դիմակայունությունը, պետականություն ունենալու մեր կամքը, բարձրացրեցին Հայաստանի Հանրապետության միջազգային վարկը և արձանագրեցին մեր հավատարմությունը ժողովրդավարությանն ու ժողովրդավարական արժեքներին։ Բազմիցս ասել եմ, բայց պատեհ եմ համարում հիմա ևս կրկնել, որ երրորդ Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ 2021 թվականի ընտրությունները դարձան ներքաղաքական ճգնաժամը հաղթահարելու միջոց և ոչ թե ներքաղաքական ճգնաժամի պատճառ։ 44-օրյա աղետալի պատերազմից հետո հանրային հուզումների և ալեկոծությունների, հարձակումների և սպառնալիքների մթնոլորտում քաղաքական մեծամասնությունը ժողովրդի բարձրագույն իշխանության կարգավիճակը պահպանելու և պաշտպանելու ուժ գտավ իր մեջ արտահերթ խորհրդարանական ընտրությունների գնալով։ Նախորդ տարի տեղի ունեցած ընտրական գործընթացով Հայաստանը ոչ միայն հաղթահարեց ներքաղաքական ճգնաժամը, այլև միջազգային ինստիտուտների գնահատմամբ ընտրական ավտորիտարիզմ ունեցող երկրների շարքից անցում կատարեց դեպի ընտրական ժողովրդավարությամբ երկրների շարք։ Սրանով ըստ էության Հայաստանը մուտք գործեց պայմանականորեն ասած ժողովրդավարության բարձրագույն լիգա և սա կարևորագույն ձեռքբերում է։ 2021 թվականի հաջորդ կարևորագույն ձեռքբերումը, որն ունի ինստիտուցիոնալ նշանակություն, մակրոտնտեսական կայունության ապահովումն էր ետպատերազմական ծանր շրջանում, որը ահագնանում էր նաև ներքաղաքական և կովիդյան ճգնաժամով, անվտանգային անորոշ միջավայրով ու տագնապներով։ Այս պայմաններում ոչ միայն հնարավոր եղավ պահպանել պետական կառավարման ու տնտեսական կայունությունը, այլև եվրոպարտատոմսերի աննախադեպ 750 միլիոն ԱՄՆ դոլար ծավալով տեղաբաշխում իրականացնել բոլոր պետական թողարկումների մեջ ամենացածր տոկոսով, այսինքն նախկինում տեղի ունեցած բոլոր թողարկումների համեմատ ամենացածր տոկոսով։ 2021 թվականին միջազգային հեղինակավոր Fitch և Moody's վարկանիշային գործակալությունները վերահաստատեցին Հայաստանին տրված կայուն հեռանկարող վարկանիշները, վարկունակության մակարդակը գնահատելով որպես վստահելի, կարևորելով առկա ռիսկերը կառավարելու կառավարության կարողությունը։ Standard & Poor's-ը առաջին անգամ վարկանշավորելով Հայաստանը մեզ շնորհեց դրական հեռանկարով վարկանիշ, դա հիմնավորելով մակրոտնտեսական կայունությունը պահպանելու, խելամիտ ու հուսալի մակրոտնտեսական քաղաքականություն վարելու կառավարության կարողությամբ ու գործելակերպով։ Սրանք պատերազմ վերապրած երկրի համար չափազանց բարձր ու կարևոր գնահատականներ են։ Եվ այս գնահատականները հաստատվեցին նաև գործնականում
մեր երկրի քաղաքական դիմակայունությանը զուգահեռ իցույց դնելով ֆինանսատնտեսական դիմակայունությունը։ Եվ որպես արդյունք 2021 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտները տարեսկզբին պլանավորվածի նկատմամբ գերակատարվեցին 147 միլիարդ դրամով։ Այսինքն, ետպատերազմական ճգնաժամային տարում կառավարությունը ոչ միայն չկրճատեց ծախսերը, այլև լրացուցիչ ծախսեր ֆինանսավորելու հնարավորություն ունեցավ։ Այդ լրացուցիչ ծախսերի մի զգալի մասը ուղղվեց պատերազմից վիրավոր Արցախի սոցիալ-տնտեսական խնդիրների լուծմանը։ Ու այս ֆոնին, երբ 2020 թվականի նոյեմբերից մինչև 2021 թվականի ավարտը կառավարությունը Արցախում իրականացրել է 136 միլիարդ դրամի ծրագիր, իսկ 2022 թվականի բյուջեով 144 միլիարդ դրամի ֆինանսավորում է նախատեսել, մարդիկ կան, որոնց լեզուն պատտվում է ասել, թե Հայաստանը Արցախից ձեռքերը լվացել է։ Հայաստանը նախկինում երբեք, կրկնում եմ, երբեք այնքան աջակցություն չի ցուցաբերել Արցախին, ինչպես հիմա։ Բայց այս թեմային առավել մանրամասն կանդրադառնա փոխվարչապետ Մեր Գրիգորյանը իր ելույթում։ Վերադառնալով 2021 թվականի բյուջետային ցուցանիշներին, պիտի նշեմ, որ հաշվետու տարում կապիտալ ծախսերի աննախադեպ ծավալ ենք իրականացրել։ Տարեսկզբի պլանավորվածի նկատմամբ 100%։ Հայաստանի պատմության մեջ նման ցուցանիշ երբեք չի եղել։ 2021 թվականի կապիտալ ծախսերի բացարձակ ցուցանիշը նույնպես աննախադեպ էր երրորդ հանրապետության պատմության մեջ 217.8 միլիարդ դրամ, ընդ որում 2021 թվականի կապիտալ ծախսերի մեծությունը շուրջ 24.7 միլիարդ դրամով գերազանցել է 19 թվականի և 65.8 միլիարդ դրամով 2018 թվականի նույն ցուցանիշը։ Կապիտալ ծախսերի ճշտված պլանի նկատմամբ 2021 թվականի 92.3% կատարողականը վերջին 4 տարիների ամենաբարձր ցուցանիշն է։ 2020 թվականին այն եղել է 84.9%, 19 թվականին 73.5%, իսկ 18 թվականին 74%։ Որպես արդյունք 2021 թվականի դեկտեմբեր ամսին աշխատատեղերի թվականակը կազմել է 659.471, որը բացարձակ ռեկորդ է Հայաստանի նախորդող շրջանի ողջ պատմության համար։ 2020 թվականի նույն ամսվա համեմատ աշխատատեղերի աճը կազմել է 61%, 19 թվականի նույն ամսվա համեմատ 4.9%, 18 թվականի նույն ամսվա համեմատ 12.1%։ Էական աճը արձանագրել միջին և համախառն աշխատավարձը։ Կապիտալ ծախսերի ֆինանսավորման մեծացումն ու արդյունավետության բարձրացումը մենք համարում ենք երկրի առաջ ծառացած սոցիալ-տնտեսական խնդիրների լուծման կարևոր գործոններից մեկը, որովհետև այդպիսով բացվում են նոր աշխատատեղեր, բարձրանում են աշխատավարձերը։ Նաև սա է պատճառը, որ 2022 թվականի համար կառավարությունը նախատեսել է շուրջ 350 միլիարդ դրամ կապիտալ ծախսեր, ինչը 60%-ով կգերազանցի նախորդ տարվա կապիտալ ներդրումների գծով ծախսերը։ Ուզում եմ ընդգծել, որ մենք ունենք քաղաքական որոշում տնտեսական զարգացման որևէ սցենարի դեպքում չկրճատել կապիտալ ծախսերը։ Հիշեցնեմ, որ բյուջեի կապիտալ ծախսերն իրականացվում են մասնավոր հատվածի միջոցով, և հույս ունեմ, որ նախ կառավարությունը կկարողանա որակյալ կերպով ընթացքավորել համապատասխան տողերը, իսկ բիզնեսը կկարողանա կատարել կառավարության պատվերը բարձր որակով պատշաճ ժամանակներում, և ըստ էության սա դեռևս 2018 թվականին մեր առաջարկած հարստացիր և հարստացրու բանաձևի գործնական իրականացման մեխանիզմներից է։ Հարգելի գործընկերներ, 2021 թվականի հաջողությունների ենթավերնագրի ներքո մի քանի այլ մակրոցուցանիշներ նույնպես կարելի է թվարկել, բայց 21 թվականի վերաբերյալ մեր բոլորի զգացողություններում բացասականը գերակշռում է։ 44-օրյա պատերազմի զոհերի թիվը այսօրվա դրությամբ 3825 է։ Նրանց մեծ մասի մարմինները հայտնաբերվել կամ ԴՆԹ նույնականացվել են ու հուղարկավորվել 2021 թվականին։
Գերեզմանատներում շարունակաբար ու անվերջանալիորեն ծածանվող մեր պետական դրոշներն են 2021 թվականի հիմնական սիմվոլը։ Ու այդպես էլ մեզնից չհեռացող ու մեր կոկորդը բաց չթողնող հարցը. Ինչու այսպես եղավ։ Այս հարցի պատասխանը ինքս պիտի տամ ու հիմա պատրաստվում եմ դա անել։ Ես ի սկզբանե ընդունել եմ իմ մեղքն ու պատասխանատվությունը թե պատերազմի և թե պարտության համար։ Բայց չեմ ընդունել ու չեմ ընդունում այն մեղադրանքները, որ ինձ հասցեագրում են ընդդիմադիրները 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո, մեղադրելով հողեր հանձնելու և այդպիսով նաև դավաճանության մեջ։ Առաջին հայացքից սա կարող է աբսուրդ թվալ, որ ընդունում ես մեղքը, բայց չես ընդունում մեղադրանքը։ Եվ թերևս բոլոր, թե քաղաքական, թե բարոյական, թե ապագայի մասին խոսակցության տիրույթում հասունացել է պահը, որ այս երկվությունը լուծվի։ Վերջերս տված հարցազրույցներից մեկում ակնարկել է, որ եթե ինձ ուզում են օբյեկտիվ մեղադրանք վերագրել, ինձ պետք է մեղադրել ոչ թե հողեր հանձնելու, այլ պետք է մեղադրել հողեր չհանձնելու մեջ։ Եվ ես հիմա, այո, ուզում եմ խոստովանել, որ հնարավոր է և մեղավոր եմ դրանում։ Մեղավոր եմ, որ 2018-19 թվականներին մեր հանրության առաջ չեմ կանգնել ու չեմ բարձրաձայնել, որ մեր բոլոր, կրկնում եմ բոլոր, հեռու և մոտիկ բարեկամները մեզնից ակնկալում են, որ մենք այս կամ այն կոնֆիգուրացիայով Ադրբեջանին հանձնենք 7 հայտնի շրջանները և իջեցնենք Արցախի կարգավիճակի համար մեր սահմանած նշաձողը։ Մեղավոր եմ, որ մեր ժողովրդին չեմ ասել, որ միջազգային հարությունը միանշանակորեն ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ակնկալում է, որ մենք էլ ճանաչենք, ակնկալում է նաև, որ Ղարաբաղից հեռացած ադրբեջանցիները լիարժեք ներգրավված լինեն Լեռնային Ղարաբաղի ապագայի որոշման ու կառավարման հարցերում։ Մեղավոր եմ, որ հստակ և ամներկբա չեմ ասել, որ նույնիսկ առաջարկվող մեզ համար անընդունելի սցենարները ընդունելի չեն եղել Ադրբեջանի համար և միջազգային հանրության ներկայացուցիչները մեզ երբեմն հստակ, երբեմն դիվանագիտական եղանակով ասում էին, որ այդ ամենը հայկական կողմից ընդունվելու դեպքում դեռ պետք է համոզել Ադրբեջանին, որ նա ընդունի։ Այս ամենը պարտավոր է մանրամասն ներկայացնել մեր ժողովրդին։ Եվ սա չանելն է իմ իրական մեղքը և մեղադրանքի նման ձևակերպումը ամենևին էլ իրավիճակը մեղմացնելու փորձ չէ, այլ ընդհակառակը, դրանով ավելի եմ սրում, որովհետև հանձնելով գուցե կփրկեի հազարավոր կյանքեր, իսկ չհանձնելով փաստորեն հազարավոր զոհերի հանգեցրած որոշումների հեղինակ դարձա։ Եվ թերևս նմանօրինակ դեպքերի համար է ծնվել հայտնի ասացվածքը, որը ասում է, դա ավելին է, քան հանցագործությունը, դա սխալ է, կամ ինչպես մեր դեպքում կասեինք, դա ավելին է, քան դավաճանությունը, դա սխալ է։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, իրավիճակի բարդությունը այն է, որ սրանով պատմությունը չի ավարտվում, որովհետև մի հարց է ժամանակին հանրության ժողովրդի հետ այդ մասին խոսելը, երկրորդ հարց է զիջումների անհրաժեշտության մեջ ժողովրդին համոզելը և երրորդ հարցը այդ ամենը կյանքի կոչելը։ Որպեսզի ժամանակին այդ մասին ժողովրդի հետ խոսեի, նախ ինքս ինձ պիտի համոզեի, որ դա ճիշտ ճանապարհ է, և ինքս ինձ խոստովանեմ, չկարողացա համոզել։ Իսկ ինչու չկարողացա համոզել։ Այն նույն պատճառով, ինչ պատճառով մինչև օրս մեր մի շարք ընդդիմադիր գործընկերներ չեն կարողանում համակերպվել իրականության հետ, և այդ պատճառը պայմանականորեն կարելի է ձևակերպել հետևյալ կերպ. Սանասար թե Կուբաթլի, Զանգելան թե Կովսական։ Այն նույն պատճառով, որ Արցախի և Հայաստանի մի շարք խորհրդանական գործընկերներ մինչև օրս Արցախի տարածքային ամբողջականության մասին խոսելով հաճախ նկատի են ունենում ոչ միայն Շուշին ու Հադրութը, այլև 7 շրջանները, որոնք Արցախի օրենսդրությամբ մինչև օրս էլ համարվում են Արցախի Հանրապետության մաս։ Ինքս ինձ չկարողացա համոզել նաև այն պատճառով, որ 25 տարի մենք Հայաստանի հանրությանը ասել ենք,
թե բոլոր զրկանքները, որ կրել ենք եւ կրում ենք, ունի մի մեծ նպատակ, եւ այդ նպատակը Արցախի ազատությունն է։ Բոլոր զրկանքները, որ մենք կրում ենք հանուն հզոր բանակ ունենալու է, եւ դժվար է հավատալ, որ այդքան զրկանքների վրա կառուցված բանակը չի կարողանա պաշտպանել մեր երազանքը։ Ինքս ինձ չկարողացա համոզել, որովհետև աշխարհքաղաքական կենտրոնները ընդհանուր առմամբ նույն ուղղությամբ էին մտածում, այն իմաստով, որ բոլորն էլ աներկբա ճանաչում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց եւ այնպես միակամ եւ միասնական չէին պոտենցիալ հանձնումից հետո տեղի ունենալիք իրադարձությունների տրամաբանության մասով։ Եվ այդ հակասությունները, որոնք արդեն իսկ սրվել էին Սիրիայում, Լիբիայում, Վրաստանում, Ուկրաինայում, ի վերջո Լեռնային Ղարաբաղում, միանշանակորեն հանգեցնելու էին անխուսափելի պայթյունի։ Ինքս ինձ չկարողացա համոզել, որովհետև երբ ծանոթանում էի բանակցային փաստաթղթերին, համոզվում էի, որ Սերժ Սարգսյանը ամենևին էլ չէր չափազանցնում, երբ ասում էր, թե Հայաստանը պատրաստ էր թողնել 7 շրջանները, բայց ամեն անգամ Ադրբեջանը առաջ էր քաշում նորանոր պահանջներ և որ Ադրբեջանի ակնկալիքները անիրատեսական են և անընդունելի մեզ համար։ Ինքս ինձ չկարողացա համոզել նաև այն պատճառով, որ հասկացա, որ Ռոբերտ Քոչարյանը ամենևին էլ չէր չափազանցնում, եւ հայտարարում էր, որ տարածքային ամբողջականության խնդիր Հայաստանը նույնպես ունի։ Ինքս ինձ չկարողացա համոզել, որովհետեւ դժվար էր համոզել, որ 30 տարիների զրկանքների արդյունքում կարելի է պարզապես հանձնել հաղթանակի պտուղները ու դիմացը չստանալ ոչինչ։ Սա ընդունել նշանակում էր խոստովանել, որ հրճակելով պետություն մենք ստեղծել ենք ֆասադ և լիովին ու գլխովին ձախողել ենք պետության ինստիտուցիոնալ կայացման գործը։ Նույնիսկ երկար տարիներ ընդդիմադիր լինելով, և ես չկարողացա սա խոստովանել ինքս ինձ ու առավել ևս չէի կարող նման որոշում ու դատավճիռ հրապարակել մարդկանց աչքերի մեջ նայելով։ Բայց հարգելի գործընկերներ, ես սա հիմա չեմ ասում անցյալի մասին խոսակցություն բացելու համար, ես սա ասում եմ ապագայի մասին խոսակցություն բացելու համար, որովհետև բովանդակային առումով նույն իրավիճակն է հիմա, ու ես չեմ ուզում նույն սխալները կրկնել, չեմ ուզում և չեմ կարող այս մասին ուղիղ և անկեղծ ասել երկրի բարձրագույն օրենսդիր մարմնին ու ժողովրդին։ Այսօր միջազգային հանրությունը մեզ հստակ ասում է, լինել աշխարհի միակ երկիրը, որի երկող մակարդակում չի ճանաչում Թուրքիայի դաշնակից Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, մեծ վտանգ է ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի համար։ Այսօր միջազգային հանրությունը մեզ կրկին ասում է, մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում ձեր նշաձողը և միջազգային մեծ կոնսոլիդացիա կապահովեք Հայաստանի և Արցախի շուրջ։ Հակառակ դեպքում, ասում է միջազգային հանրությունը, խնդրում ենք մեր վրա հույս չդնել, ոչ թե այն պատճառով, որ մենք չենք ուզում ձեզ օգնել, այլ այն պատճառով, որ մենք չենք կարող ձեզ օգնել։ Հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, վերջերս մի օտարերկրյա բարձրաստիճան պաշտոնյայի հետ ունեցած զրույց շատ խորը հետք է թողել իմ մտքում։ Այդ պաշտոնյան ասում էր, որ իր ժողովուրդը վերջին 200 տարվա ընթացքում 7 անգամ դիլեմայի առաջ է կանգնած եղել, կրվել թե չկրվել։ Եղել են դեպքեր, երբ որոշել են կրվել ու հաջողություն են ունեցել։ Եղել են դեպքեր, երբ որոշել են կրվել ու անհաջողություն են ունեցել։ Եղել են դեպքեր, երբ որոշել են չկրվել, բայց չեն կարողացել չկրվել, որովհետև կռիվը պարտադրվել է իրենց։ Բայց մեծ հաշվով այդ հարցը անընդհատ առնում է ժողովուրդների առաջ, որովհետև կա մի սարսափելի փաստ։ Այսօր աշխարհում կամ հին աշխարհում կամ չկա կամ շատ քիչ են երկրները, ովքեր գոհ ու երջանիկ են իրենց սահմաններով և արդար են համարում դրանք, չկա պարզապես, բայց ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի կերպ պետք է կանգ առնել, ու ինքը այդ պաշտոնյան շնորհակալ է իր այն սերնդից, որը կանգ առնելու որոշում է կայացրել և որ կարևոր է, կարողացել է կյանքի կոչել այդ որոշումը։
Սիրելի ժողովուրդ, սրանք են այն սոցիալ հոգեբանական մոտիվները, որոնք մեզ և անձամբ ինձ ստիպում են իհեճուկս բոլոր դժվարությունների ու բարդությունների ավելի ու ավելի հետևողական ու համոզված պնդել, որ խաղաղության օրակարգը այլ ընտրանք չունի մեզ համար։ Այն ամենը, ինչ ես ասացի, իրականում հեշտ չէ ասելը, իրականում հեշտ չէ այս ամենը ասելու որոշում կայացնելը։ Այս ամենը ասելը դժվար է բազմաթիվ պատճառներով, սկսած նրանից, որ հայի ետին խելքը նորից հառնում է իր ողջ պերճանքով ու դժբախտությամբ։ Բայց եթե Աստված և ժողովուրդը շատերի համար անսպասելի և անտրամաբանական որոշման են հանգել, որ 44-օրյա պատերազմից հետո ես պետք է շարունակեմ առաջնորդել երկիրը և ժողովրդին, ուրեմն այս ամենը ասելը և այս ամենի պատասխանատվությունը ստանձնելը իմ առաքելությունն է, իմ լուծը, եթե կուզեք իմ խաչը, որը պիտի տանեմ։ Եվ քանի որ խոստովանությունների ելույթ է ստացվում ու քանի որ ավակ շաբաթ է, պիտի նաև խոստովանեմ, որ անսահման մեղավոր եմ զգում նաև Աստծո առաջ, որ չկարողացա կյանքի կոչել նրա մեծագույն պատվիրաններից մեկը, Երանի խաղաղարարներին, որովհետև Աստծո որդիներ պիտի կոչվեն։ Բայց քավլիցի եկեք տուրք չտանք էմոցիաներին, որովհետև հիմա մեզ առավել քան երբևէ պետք է սթափ դատողություն, ռացիոնալ մոտեցում և իրատեսական գնահատական։ Եվ այս համատեքստում կուզենայի անդրադառնալ վերջին շրջանի մի շարք իրադարձությունների, պայմանավորվածությունների և անելիքների, խոսել ռիսկերի և հնարավորությունների, սպառնալիքների և հույսերի մասին։ Նախ սույն թվի ապրիլի 6-ին Բրյուսելում տեղի ունեցած Եռակողմ հանդիպման արդյունքներով ձեռքբերված պայմանավորվածությունների մասին։ Այո, ես համաձայնություն եմ տվել, որ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները սկսեն խաղաղության պայմանագրի նախապատրաստական աշխատանքները։ Ինչ է սա նշանակում գործնականում, ինչ ժամանակացույց, ինչ ձևաչափ, դա դեռ պիտի քննարկվի ու որոշվի։ Բայց Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումը, որքան հնարավոր է այ արագ, այո, մտնում է մեր պլանների մեջ։ Բայց պիտի ասեմ, որ այստեղ էլ իլյուզիաներ չունենք, որովհետև չենք բացառում, որ Ադրբեջանը կփորձի խաղաղության բանակցությունների գործընթացը հնարավորինս արագ փակուղի մտցնել, դա դարձնելով Հայաստանի և Արցախի դեմ նոր ագրեսիայի ագրեսիվ գործողությունների առիթ։ Նույն հաշվարկը մենք ունենք իդեպ նաև դելիմիտացիայի աշխատանքների կապակցությամբ, որովհետև չենք բացառում, որ Ադրբեջանը այդ գործընթացը օգտագործի Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ ձևակերպելու համար, դեյուրե հայտարարելով, որ ոչ մի տարածքային պահանջ էլ չունի։ Հասկանալով և հաշվարկելով բոլոր ռիսկերն ու մարտահրավերները, մենք եկել ենք այն եզրակայության, որ նույն կետում կանգնելը և գործընթացում որոշակի առաջընթաց չապահովելը ոչ միայն չի նվազեցնում, այլև ավելի է սրում ռիսկերը։ Այս է պատճառը, որ մենք նաև դելիմիտացիայի հարցում ենք Բրյուսելում եկել համաձայնության, մինչև ապրիլի վերջը ստեղծել դելիմիտացիայի և սահմանային անվտանգության հարցերով Հայաստան-Ադրբեջան երկկողմ հանձնաժողով և սկսել աշխատանքը։ Որն է այս հարցում մեր մարտավարությունը։ Ճշտել սահմանների հարցում Ադրբեջանի պաշտոնական դիրքորոշումները, պաշտոնապես արձանագրել այդ նույն հարցում Հայաստանի դիրքորոշումները, մեր դիրքորոշումներում լինել մաքսիմալ լեգիտիմ, այսինքն սահմանների ճշգրտման հարցում օգտագործել միայն դեյուրե նշանակություն ունեցող փաստեր ու փաստարկներ, այդ լեգիտիմության ճանաչումը ստանալ միջազգային հանրության շրջանում և այս հենքի վրա համաձայնության հասնել Հայաստան-Ադրբեջան սահմանների վերաբերյալ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է դելիմիտացիայի գործընթացում հիմնվել Հայաստանի Հանրապետության տարածքի
ճշգրտման համար դեյուրը նշանակություն ունեցող փաստերի եւ ոչ թե ցանկությունների կամ զրույցների վրա, որովհետեւ վերևում արդեն նշեցի նման գործելակերպի վտանգների մասին։ Բրյուսելից հետո իմ հասցեին շատ ինտենսիվ քննադատություն եղավ, որ հրաժարվել եմ զորքերի հայելային ետքաշման առաջարկից։ Այս առնչությամբ պիտի ասեմ, որ նախկինում մի քանի անգամ արձանագրել ենք, որ զորքերի հայելային ետքաշումը մեր կողմից նախապայման երբեք չի եղել։ Եվ մենք պարզապես կարծում ենք, որ դելիմիտացիայի բնականոն գործընթաց հնարավոր է միայն այն սահմանների առնչությամբ, որտեղ անվտանգության եւ կայունության որոշակի մակարդակ կա, ինչը ցավոք չեն կարող ասել Հայաստան-Ադրբեջան այսօրվա սահմանի մասին։ Մեր մտահոգությունը, թե Ադրբեջանը ցանկանում է դելիմիտացիային զուգահեռ պահպանել ռազմական լարվածությունը սահմանին, Հայաստանի նկատմամբ տարածքային նկարտումներն արդարացնելու և նոր նկարտումներ ձևակերպելու համար, ի վերջո ընկալված է միջազգային հանրության կողմից, բայց նաև մենք արդեն վտանգավոր մի գծի էինք հասել, երբ զորքերի հայելային ետքաշման առաջարկը կարող էր ընկալվել որպես իրադրությունը փակուղի մտցնելու քաղաքականություն։ Դրա համար, ինչպես եվ ասել եմ կառավարության մարտի 31-ի նիստում, մենք ճկունություն ցուցաբերելու պատրաստակամություն ենք հայտնել և Բրյուսելում ցուցաբերել ենք այդ ճկունությունը, հույս ունենալով, որ միջազգային հանրությունը առավել ուշադիր կլինի սահմանի երկայնքին տիրող անվտանգային միջավայրին։ Ուզում եմ ընդգծել, որ Բրյուսելում ոչ թե զրոյից պայմանավորվածություն է ձեռք բերվել սահմանագծման վերաբերյալ, այլ վերջնական հանգրվանեն հասցվել 2021 թվականի նոյեմբերի 26-ին Սոչիում ձեռք բերված պայմանավորվածությունները, բայց այս ամենը նաև հիմք է ստեղծել, որ անհրաժեշտության դեպքում թե Ռուսաստանի Դաշնության և թե Արևմտյան և թե մյուս գործընկերները իրենց տեղեկատվությամբ, փորձառությամբ անհրաժեշտ աջակցություն ցուցաբերեն սահմանների դելիմիտացիայի աշխատանքներին։ Հարկ եմ համարում նշել, որ դելիմիտացիայի և սահմանային անվտանգության հարցերով երկկողմ հանձնաժողովը, ինչպես կարելի է կռահել անվանումից, ունենալու է կրկնակի մանդատ։ Առաջինը բուն դելիմիտացիայի, այսինքն սահմանագծման աշխատանքներն են, երկրորդը սահմանի երկայնքով անվտանգության և կայունության ապահովումը։ Սա նշանակում է, որ հանձնաժողովը սահմանային իրավիճակի մոնիտորինգի որոշակի լիազորություն է ունենալու նաև սահմաններում անվտանգության և կայունության մակարդակը բարձրացնելուն ուղված կոնկրետ առաջարկով հանդես գալու հնարավորություններ։ Անհրաժեշտության դեպքում այս գործընթացում հնարավոր կլինի նաև միջազգային փորձագիտական ներուժ ներգրավել։ Տեղեկացնեմ նաև, որ հիմա աշխատում ենք հանձնաժողովի ձևաչափի և անհատական կազմի վրա և ամենաուշը ապրիլի 30-ին պետք է փորձենք անհատական կազմը հստակեցնել։ Այս ընթացքում մեր համապատասխան պաշտոնյաները պետք է աշխատեն ադրբեջանական կողմի հետ և ընդհանուր հայտարարի հասնեն կազմակերպչական այս հարցերը։ Վերադառնալով խաղաղության պայմանագրի թեմային, պիտի հիշեցնեմ, որ մենք բազմից ենք հայտարարել այդ գործընթացը սկսելու մեր պատրաստակամության մասին։ Սույն թվականի մարտի 10-ին ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրներից մեկը մեզ է փոխանցել Ադրբեջանի պատկերացումները խաղաղության պայմանագրի հիմնարար սկզբունքների վերաբերյալ։ Այդ սկզբունքները հետևյալն են. փոխադարձաբար միմյանց ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, միջազգանունորեն ճանաչված սահմանների անխախտելիության, քաղաքական անկախության ճանաչում և հարգում։ Միմյանց նկատմամբ տարածքային պահանջների բացակայության արձանագրում և դեյուրե պարտավորությունների արձանագրում ապագայում միմյանց նկատմամբ նման պահանջներ չառաջադրելու վերաբերյալ։ Միջպետական հարաբերություններում միմյանց անվտանգության, տարածքային ամբողջականության կամ քաղաքական անկախության համար, այդ թվում ուժի կիրառման սպառնալիքներ չստեղծելու, ՄԱԿ-ի նպատակներին չհամապատասխանող գործողություններ չձեռնարկելու փոխադարձ պարտավորություն։
Սահմանների դելիմիտացիա եւ դեմարկացիա եւ դիվանագիտական հարաբերությունների հաստատում։ Տրանսպորտային եւ այլ կոմունիկացիաների ապաշրջափակում, նոր կոմունիկացիաների ստեղծում եւ փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ ոլորտներում համագործակցություն։ Այս առաջարկությունները մենք օպերատիվ ձևով քննարկել ենք եւ արձանագրել, որ դրանցում Հայաստանի համար անընդունելի ոչինչ չկա, մանավանդ որ դե յուրե Հայաստանը Ադրբեջանի տարածքային ամբողջականություն եւ սահմանների անխախտելիությունը ճանաչել է դեռևս 1992 թվականին անկախ պետությունների համագործակցություն ձևավորելու մասին համաձայնագիրը վավերացնելով եւ այդ ճանաչումը այսօր էլ մեր ներպետական օրենսդրության մաս է։ Մենք արձանագրել ենք, որ Հայաստանը երբեք Ադրբեջանից տարածքային պահանջներ չի ունեցել եւ Ղարաբաղի հարցը ոչ թե տարածքի, այլ իրավունքի հարց է։ Եվ հետևաբար մենք արձանագրել ենք, որ Հայաստանի համար սկզբունքային նշանակություն ունեն Ղարաբաղի հայության անվտանգության երաշխիքները, նրանց իրավունքների եւ ազատությունների ապահովումը եւ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հստակեցումը։ Եվ հետևաբար օրակարգի այս լրացումով Հայաստանը պատրաստ է խաղաղության բանակցությունների մեկնարկին եւ այս դիրքորոշումը արձանագրվել է Բրյուսելում տեղի ունեցած վերջին հանդիպման ընթացքում։ Ինչն է կարևոր արձանագրել այս իրավիճակում։ Մի շատ կարևոր նրբություն, որ եթե նախկինում մենք հիմքում դնում ենք Ղարաբաղի կարգավիճակը, դրանից բխեցնելով անվտանգության երաշխիքներն ու իրավունքները, այժմ հիմքում դնում ենք անվտանգության երաշխիքներն ու իրավունքները, դրանից բխեցնելով կարգավիճակը։ Այլ կերպ ասած, մենք արձանագրում ենք, որ կարգավիճակը տվյալ իրադրության մեջ ոչ թե նպատակ է, այլ միջոց ապահովելու Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունն ու իրավունքները։ Ուզում եմ ընդգծել, այս հարցում Հայաստանի վարած քաղաքականության մեջ առկա եւս մեկ նորամուծություն։ Ինչպես սահմանագծման դեպքում, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում էլ մեզ համար չափազանց կարևոր է հայաստանյան դիրքորոշումների միջազգային լեգիտիմության ամրապնդումը ու այս առումով էական է այն դատական հայցի հանգուցալուծումը, որը Հայաստանը 2021 թվականի սեպտեմբերի 16-ին ներկայացրել է ընդդեմ Ադրբեջանի արդարադատության միջազգային դատարան։ Հայցը հիմնված է ռասայական խնդրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիայի վրա, եւ մենք հույս ունենք, որ հայցի հանգուցալուծումը, որը ցավոք շատ արագ չի լինի, էական գործոն կդառնա Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների պաշտպանության ոլորտում եւ կբարձրացնի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին միջազգային հանրության ունեցած պատկերացումների նշաձողը։ Բայց այսօր էլ պիտի ընդգծենք, որ Ադրբեջանը իր գործողություններով ավելի ու ավելի հիմնավոր է դարձնում այդ երկրին ազգային ատելության քաղաքականություն վարելու մեջ մեղադրող մեր հայցը։ Այսպիսի մի գործողություն բացված ավարի խայտառակ պուրակն է, որտեղ ցուցադրվում էին նաև հայ արդնահոսող զինվորների մանեկեններ և որոնց ֆոնին լուսանկարվում էին պետական մակարդակով պուրակ տարվող ժպտերես ադրբեջանցի դպրոցականները։ Նշված մանեկեններն ի դեպ այդտեղից դուրս բերվեցին հենց միջազգային դատարանի որոշման արդյունքում։ Ադրբեջանի վարած ռասիստական քաղաքականության ամենաթարմ ապացույցը Լեռնային Ղարաբաղի փառուխ գյուղի դեպքերն են ու դրան նախորդած իրադարձությունները։ Նախ Ադրբեջանը պայթեցրեց Լեռնային Ղարաբաղին գազ մատակարարող միակ խողովակը այն ժամանակ, երբ Ղարաբաղում աննախադեպ ցրտեր էին սկսել։ 11 օր տևեց, մինչև խողովակաշարը վերականգնվեց, բայց պարզվեց նաև, որ նորոգման արդյունքում Ադրբեջանը փական է տեղադրել խողովակի վրա, ու այդ փականը փակվեց այն օրը, երբ Ղարաբաղում աննախադեպ քանակի ձյուն տեղաց, մինչև 1.5 մետր, իսկ օդի ջերմաստիճանը նվազեց մինչև -8. Հակահայկական այս ակցիան ըստ էության շարունակությունն էր այն բանի, որ արդեն երկար ժամանակ Ադրբեջանը Ղարաբաղի մի շարք գյուղերի բնակիչներին բարձրախոսներով հայերեն և ռուսերեն կոչ էր անում լքել իրենց գյուղերը, հակառակ դեպքում սպառնալով նրանց ուժով դուրս մղել այնտեղից։
Այս հայտարարությունները զուգորդվում էին գիշերային ժամերին լուսահարձակներով այդ գյուղերի բնակիչների տները լուսավորելով եւ բարձրախոսներով մուսուլմանական աղոթքի հրավեր ազան միացնելով։ Սա ոչ այլ ինչ է, քան կրոնական ահաբեկչության դրսևորում եւ մյուս կողմից իսլամի վարկաբեկում։ Բայց Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտում գտնվող փառող գյուղ ներխուժելու պատմությունը ի ցույց դրեց, որ Ադրբեջանը չի պատրաստվում բավարարվել հոգեբանական ահաբեկչությամբ եւ զինված ահաբեկչության միջոցով Արցախի հայաթափումը նրա հիմնական եւ առանցքային խնդիրներից է։ Այստեղ իհարկե հարցեր են առաջանում նաև Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի գործունեության հետ կապված։ Բայց այս պահին կարևոր ենք համարում, որ Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը միջոցներ ձեռնարկի իր պատասխանատվության գոտուց ադրբեջանական ստորաբաժանումները դուրս բերելու համար։ Սա բացարձակ անհրաժեշտություն է եւ լրջագույն փորձություն Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ առաքելության համար։ Իդեպ, այստեղ ուզում եմ զեղում անել տեքստից եւ ասեմ, որ տարակուսանքի տեղիք է տալիս նաեւ այն փաստը, որ երեք Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը չի թույլատրել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մի խումբ պատգամավորների մուտքը Արցախ։ Ինչու է տարակուսանքի տեղիք տալիս, որովհետեւ այդ գործելակերպը հակասում է նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության այն դրույթին, որ Լաչինի միջանցքը հենց դրա համար է նախատեսված է, որ ապահովի Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի կապը։ Եվ իդեպ ուզում եմ ասեմ, որ միջանցքում որևէ կարգի ստուգման գործառույթ նախատեսված չի, առավել եւս ազգային ժողովի պատգամավորների շարժը արգելելու կամ արգելափակելու, որովհետեւ հենց դա դրա համար է, որ ապահովի կապը Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև եւ ասվածին կարող ենք այս նրբությունը նույնպես հավելացնել։ Շարունակելով Ադրբեջանի վարած ռասիստական քաղաքականության թեման, ընդգծեմ, որ դրա կարևորագույն ապացույցներից մեկը հայկական եկեղեցիների վրայից հայկական արձանագրությունները վերացնելու աշխատանքային խմբի ձևավորումն է Ադրբեջանի մշակույթի նախարարությունը։ Այս բոլոր փաստերը մենք մանրամասնորեն պիտի օգտագործենք արդարադատության միջազգային դատարանում։ Այդ փաստերը պիտի դարձնենք Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների պաշտպանության էֆեկտիվ մեխանիզմների գործարկման անհրաժեշտության հիմնավորում։ Եվ իհարկե այս փաստերը պիտի օգտագործենք խաղաղության բանակցություններում մեր դիրքորոշումները հիմնավորելու և դրանց միջազգային լեգիտիմությունը ապահովելու համար։ Ինչ վերաբերվում է խաղաղության բանակցությունների կազմակերպման բուն գործընթացին, տեղյակ եք անշուշտ, որ մեր դիրքորոշումները ֆիքսելով մենք այն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների միջոցով փոխանցել էինք Ադրբեջանին, արձանագրել, որ այդ հենքի վրա պատրաստ են խաղաղության բանակցությունների մեկնարկին և համանախագահությանը խնդրել էինք աջակցել խաղաղության բանակցությունների կազմակերպման գործում կամ կազմակերպել այդ բանակցությունները։ Բրյուսելում Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներին հանձնարարվել է սկսել ապագա խաղաղության պայմանագրի նախապատրաստական աշխատանքները և այս ուղղությամբ ձեռնարկել բանակցություններ և շփումներ։ Այս տեղեկատվության հրապարակումից հետո մեր հասցեին հնչեց քննադատություն, թե մենք փաստորեն հրաժարվել ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո բանակցություններ իրականացնելու գաղափարից։ Իրականությունը մի փոքր այլ է։ Մենք այդ գաղափարից չենք հրաժարվել, պաշտպանում ենք այդ գաղափարը, բայց նաև գիտենք, որ Ուկրաինայի իրադարձությունների բերումով համանախագահության ներսում հարաբերությունները ծայրաստիճան լարված են։ Այդ լարվածությունն ի դեպ սկիզբ էր առել դեր 2011 թվականին Սիրիայի իրադարձություններից, ինչը անխուսափելիորեն ազդեցություն ունեցավ մեր տարածաշրջանային զարգացումների վրա։ Եվ հիմա էլ այդ լարվածությունը հաշվի առնելով, մենք չենք կարող պասիվ սպասել համանախագահության գործողություններին, մյուս կողմից երկկողմ խոսակցությունների մեկնարկը որևէ կերպ չի արգելում համանախագահության ներգրավմանը գործընթացում և մենք պաշտպանելու ենք այդ գաղափարը։ Եվ այո, մեր համոզմունքն այն է,
vor gortsntatsi nakhapatrastutuna petke meknarkel anhetadzkelioren yev petke husal vor Hayastani yev Azerbayjani artgoznakharutyunere k karoganan tervats hanznarakannere patshat zamanakum katarel Կարևոր է արձանագրել, որ այսօր ողջ միջազգային հանրությունը գործընթացին աջակցելու պատրաստակամություն է ցուցաբերում եւ այս պատեհությունը պետք է իսկապես օգտագործել։ Չնայած անձեն աչքով էլ նկատելի է խաղաղության օրակարգի մի շարք հարցերում միջազգային գործընկերների անմիջական ներգրավվածությունը։ Գիտեք, որ տարածաշրջանային կոմունիկացիաների բացման հարցով Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան երկկողմ աշխատանքային խումբ է գործում փոխվարչապետերի համանախագահությամբ։ Սա չի խանգարում, որ այս հարցը մենք քննարկենք նաև Եվրամիության, ԱՄՆ, Ֆրանսիայի, Իրանի, Վրաստանի մեր գործընկերների հետ։ Նաև Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ մեր վերջին հեռախոսազրույցի ընթացքում պայմանավորվեցինք ակտիվացնել երկկողմ աշխատանքային խմբի աշխատանքները։ Ադրբեջանը ի դեպ այստեղ էլ փորձում է գործընթացը փակուղի մտցնել, ճանապարհների բացման հարցում մեր շահագրգռությունը փորձ անելով վերածել միջանցքային խոսակցության։ Բայց ինչպես բազմիցս արձանագրել եմ, այս մոտեցումը բացարձակապես անընդունելի է մեզ համար։ Ուշադրության է արժանի այն փաստը, որ Ադրբեջանը փորձում է տարածաշրջանային կոմունիկացիաների բացման օրակարգ իրականացնել այնպես, որ դրա արդյունքում Հայաստանի շրջափակումը ոչ թե հաղթահարվի, այլ ընդհակառակը ավելի խորանա, կամ էլ Հայաստանի նկատմամբ ագրեսիվ քաղաքականության նոր հիմնավորում դառնա։ Այս է պատճառը, որ մենք այս հարցում պիտի ցուցաբերենք մաքսիմալ ճկունություն, միևնույն ժամանակ հստակ պաշտպանելով մեր սկզբունքային դիրքորոշումներն ու Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, նախագահի հարգարժան տեղակալներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ։ Ելույթի սկզբում խոստացա խոսել նաև 2021 թվականի մեր ձախողումների մասին, և որպես այդպիսին պիտի հիշատակեմ 21 թվականի մայիսի 12-ի ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժումը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք Սոտ Խոզնավար հատվածում։ Ինչու այդ ձախողումը տեղի ունեցավ։ Այս հարցի պատասխանը հստանալու համար թերևս տեղի ունեցածը պետք է դիտարկել դրան նախորդած մի շարք կարևոր իրադարձությունների խորապատկերում։ 2021 թվականի մայիսի 10-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը արձակվեց իրավունքի ուժով եւ մեր երկիրը թևակոխեց արտահերթ խորհրդանական ընտրությունների շրջափուլ եւ միանշանակ է, որ դրանից երկու օր անց տեղի ունեցած ներխուժման մոտիվացիաներից մեկը Հայաստանի պետական ինստիտուտներ եւ պետականությունը կատվածահար անելն էր, նախընտրական եւ յետընտրական քաոսի հարուցումը և ընտրությունների արդյունքների վրա կոնկրետ ազդեցություն ունենալը։ Կարող ենք ուղիղ ասել, որ դա հարցակում էր նաև Հայաստանի ժողովրդավարության վրա։ Բայց մայիսյան ներխուժման համատեքստը կիսատ կմնա, եթե հաշվի չառնենք փետրվարին տեղի ունեցած իրադարձությունները, երբ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբը բաց այդ կերպով քաղաքականության մեջ ներքաշվեց կառավարության հրաժարականը պահանջող հայտարարություն տարածելով։ Պետք է արձանագրել, որ ին ընդդիմությունը, որի երբեմնի առաջնորդի խոստովանությամբ ինքը դեռ պատերազմի ժամանակ էր գեներալներին կոչ անում հրացանափողերն ուղել ոչ թե հակառակորդի, այլ Հայաստանի կառավարության շենքի վրա, ի վերջո հասավ իր նպատակին և պարզվեց, որ բանակում կան ուժեր, որոնց ավելի շատ հետաքրքրում է ոչ թե այն, ինչ է կատարվում սահմանին, այլ այն, թե ինչ է կատարվում Հանրապետության հրապարակում, Բաղրամյան պողոտայում, Մելիք Ադամյան փողոցում։ Զինված ուժերի քաղաքականացումը, ներքաշումը քաղաքական ինտրիգների մեջ հերթական անգամ ցույց տվեց իր աղետաբերությունը։ Եվ երբ հետահայաց վերլուծում ենք շատ իրադարձություններ, երբեմն տպավորություն է, թե ռազմական անհաջողությունները ոմանց պարզապես անհրաժեշտ են Հայաստանում իշխանապողության շարժառիթ ձևակերպելու համար։ Իհարկե, սա կարող է կոնսպիրոլոգիա թվալ, որը ոչ մի կոնկրետ փաստով հիմնավորված չէ, բայց վերլուծությունները հանգեցնում են նման մտքերի։
Mișar Barsastician Zimvoracaneri, Bațait Hatnavele, Andimadir Daștum, Paștonan Cuțunit Ammiciapes Heto, Evgorsnacanum Deranițel Arrac, Hastatumen, Ain Varcasnere, Vorunz Masin Hoselem, Haitnirea Darțiunerit Arrac. Նրանցից շատերը այսօր ընդդիմադիր ելույթներ են ունենում, միջդեռ իրենք են եղել անձնական պատասխանատուն մի շարք ձախողումների, որոնց համար մեղադրում են կառավարությանը։ Ամեն դեպքում հենց բանակի երկարամյա քաղաքականացումը, նրա լիարժեք ներգրավումը կոռուպցիոն շղթաներում դարձան այն համակարգային խոցերից, որոնց մեզ կանգնեցրին աղետի առաջ։ Ու նկատի ունեմ ոչ միայն ուղիղ, այլև հարակից էֆեկտները։ Վերը նկարագրված անպատասխանատվության, քաղաքականացման և ընդդիմադիրացման ֆոնին է, որ ինչպես բոլորովին վերջերս պարզվեց Հայաստանի զինված ուժերում Ադրբեջանի կողմից ձևավորված լրտեսական ցանցեր են գործել։ Սա մենք կարող ենք ասել ազգային անվտանգության ծառայության այս պահին իրականացրած բացահայտումների վրա հիմնվելով, որոնք արդեն լրջագույն հարցեր են առաջացնում։ Բայց ակնհայտ է, որ քաղաքականացման հետևանքով բանակի շուրջ 1.5 ամսվա կաթվածահար վիճակը 2021 թվականի փետրվար-ապրիլին ուղիղ հետևանք ունեցավ իդեմս Սոտ Խոզնավար հատվածում տեղի ունեցած ներխուժման, և այդ իրադարձությունները ավելի հրատապ դարձրին բանակի բարափոխումների օրակարգը, որի հիմնական նպատակներից մեկը պետք է լինի բանակի պրոֆեսիոնալացումը, ժամկետային զինծառայության համակարգը վերափոխելով Պահեստազորի պարբերական հավաքների, մոտավորապես այն տրամաբանությամբ, ինչ տրամաբանությամբ հիմա իրականացնում ենք եռամսյա վարժական հավաքները։ Իդեալում դա մեկ մարդու կյանքում պիտի կրկնվի մի քանի անգամ որոշակի պարբերականությամբ։ Հարգելի գործընկերներ, Սոտ Խոզնավար հատվածում տեղի ունեցածը անշուշտ զինված ուժերի և կառավարության ձախողումն է, բայց այն ինչպես տեղի ունեցածին արձագանքեց հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը, կարծում եմ ձախողում էր նաև կազմակերպության համար։ Իհեճուկս գոյություն ունեցող ընթացակարգերի ՀԱՊԿ-ը միջև օրս խնդրու առարկա հատվածում մոնիտորինգ իրականացնելու որոշում չի կայացրել, արդարացնելով երկար տարիներ հայ հանրության շրջանում առկա մտավախությունը, թե Հայաստանի անվտանգության համակարգի համար կարևորագույն նշանակություն ունեցող այդ կազմակերպությունը անհրաժեշտ պահին ոչինչ չի ձեռնարկի մնալով դիտորդի կարգավիճակում։ Փաստն այն է, որ մինչև օրս ՀԱՊԿ-ը նույնիսկ դիտորդի կարգավիճակով որևէ ձևով այս իրավիճակը չի հասցերագրել։ Ադրբեջանական զինված ուժերը շարունակում են ներկա գտնվել Սոտ Խոզնավար հատվածում, իրական սպառնալիքներ ստեղծելով Հայաստանի Հանրապետության անվտանգության համար։ Բայց նաև ուզում եմ արձանագրել, որ այդ իրադարձությունների հետևանքով օկուպացիայի տակ հայտնված 45 քառակուսի կիլոմետր տարածքները ցավոք միակը չեն Հայաստանի Հանրապետությունում։ Դեռևս 90-ականների սկզբից ևս շուրջ 70 քառակուսի կիլոմետր տարածքներ գտնվում են այդ կարգավիճակում, և ինչպես ասել եմ, մեր քաղաքականությունն է հարցի լուծումը դիտարկել դելիմիտացիայի և դեմարկացիայի հանձնաժողովի գործունեության համատեքստում։ Հարգելի գործընկերներ, հասկանալի է, որ ստեղծված բարդ աշխարհակաղակական վիճակում Հայաստանի Հանրապետությունը պետք է վարի ակտիվ արտաքին քաղաքականություն, և այդ ակտիվության մասին որոշակի պատկերացում տալիս է վարչապետի մակարդակով տեղի ունեցած միջազգային շփումները։ 2021 թվականի ընթացքում 4 անգամ երկկողմ հանդիպում եմ ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի, 4 անգամ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի, 3 անգամ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի, 2 անգամ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Իբրահիմ Ռայսիի հետ։ Երկկողմ ձևաչափով հանդիպումներ են ունեցել նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, Կիպրոսի նախագահ Նիկոս Անաստասիադիսի հետ, Լիտվայի վարչապետ Ինգրիդա Շիմոնիտեի հետ, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի միջնորդությամբ 3 անգամ հանդիպում եմ ունեցել Ադրբեջանի նախագահի հետ։ Այս բոլոր շփումների առանցքային և հիմնական նպատակը մեկն է՝
այս նոր իրադրության մեջ ավելի լավ հասկանալ, ինչ է մտածում եւ ինչ է ուզում աշխարհը, եւ մեր մտածածն ու ցանկացածը ավելի հասկանալի դարձնել աշխարհին, միևնույն ժամանակ մեր մտածածը եւ ցանկացածը առավել համահունչ դարձնել գլոբալ միտումներին, վարել հնարավորինս բալանսավորված արտաքին քաղաքականություն, վարել բալանսավորման արտաքին քաղաքականություն։ Այս իմաստով կարևոր եմ համարում մեր վարած տարածաշրջանային քաղաքականությունը։ Իրանի եւ Վրաստանի հետ մեր ավանդական ակտիվ շփումները փորձում ենք ավելի ակտիվացնել։ Միևնույն ժամանակ խոսակցություն սկսելով նաեւ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ։ Այստեղ իհարկե որևէ իլյուզիա չունենք, բայց այն, որ խոսակցությունը պետք է շարունակվի իրական երկխոսություն դառնալու ձգտումով, կարծում եմ ակնհայտ է եւ բխում է Հայաստանի Հանրապետության պետական շահերից։ Պետական շահը, մեր երկրի պետական շահն է այն գործոնը, որը պետք է դառնա մեր մոտիվացիան բոլոր գործողություններում։ Հարգելի գործընկերներ, ելույթս ուզում եմ ավարտել մի չափազանց կարևոր արձանագրումով եւ ուրախությունս արտահայտել այն առիթով, որ չնայած այսպիսի դժվար ու խառնակ ժամանակներին, կառավարությունը 2021 թվականին էլ չի դադարեցրել բարեփոխումների քաղաքականությունը եւ այս ոլորտում նույնպես ունենք տեսանելի արդյունքներ։ Կարևորագույն ինստիտուցիոնալ բարեփոխումների շարքում կուզենայի նշել բարեկային ոստիկանության ստեղծումը, որը ոչ միայն դրական արձագանք է գտել մեր հանրության շրջանում, այլև նպաստել ընդհանուր առմամբ ոստիկանության եւ իրավապահ համակարգի նկատմամբ վստահելիության աճին։ Այս գործընթացը շարունակական է լինելու եւ բարեկային ոստիկանությունը պիտի ներդրվի հանրապետության ողջ տարածքում։ Այս շաբաթ արդեն բարեկային ոստիկանությունը մուտքը գործի Շիրակի եւ Լոռու մարզեր, իսկ Տավուշի, Արագածոտնի, Գեղարքունիքի, Կոտայքի մարզերի բարեկային ոստիկանությունում աշխատանքի անցնելու հավակնորդների մրցույթը մեկնարկել է։ Հիշեցնելով, որ բարեկային ոստիկան կարելի է դառնալ նաեւ նախկինում ոստիկանությունում ծառայած չլինելով պոտենցիալ հավակնորդներին եւ հատկապես կանանց կոչ եմ անում ակտիվորեն մասնակցել ընդունելությանը։ Ինստիտուցիոնալ բարեփոխումների առումով հաջորդ կարևորագույն ուղղությունը հանրակրթությունն է։ Տեղյակ եք, որ մեր երկրի պատմության մեջ առաջին անգամ ընդունվել է նախադպրոցական կրթության պետական չափորոշիչը, ինչը նշանակում է, որ պետությունը բացարձակապես նոր վերաբերմունք է ցուցաբերում մանկահասակ երեխաների կրթության նկատմամբ, չափազանց լուրջ վերաբերվելով այդ գործընթացին։ Մեր ընկալումն այն է, որ մանկապարտեզը կամ նախակրթարանը այնպիսի տեղ չեն, որտեղ ծնողները ժամանակավորապես թողնում են երեխաներին։ Մանկապարտեզը, նախակրթարանը այնպիսի տեղ են, որտեղ երեխաների կրթության հիմքերն են դրվում, եւ այստեղ կոմպրոմիսների գնալը նշանակում է առերեսվել այն փաստի հետ, որ անգրագիտությունը, որը նախորդ դարի կեսերին լքել էր մեր երկիրը, սողեսող եւ աննկատ վերադառնում է։ Մինչև 2026 թվականը Հայաստանում 500 մանտակ կապարտեզ կառուցելու մեր ծրագիրը մեկնարկել է, եւ սա ոչ միայն պիտի կրթությունն իսկապես հասանելի դարձնի մեր երկրի բոլոր երեխաներին, այլև երիտասարդ մայրիկներին աշխատաշուկան համալրելու հնարավորություն պիտի տա, հանրային տնտեսական ակտիվություն ցուցաբերելու հնարավորություն։ Կանանց հանրային տնտեսական ակտիվացումը խթանելը մեր կարևորագույն խնդիրներից է, որովհետև կանայք մեր բնակչության մեծամասնությունն են, եւ առանց նրանց գործուն աջակցության շատ դժվար կլինի հաղթահարել երկրի առաջ ծառացած լրջագույն խնդիրները։ Հանրակրթության ոլորտում հաջորդ կարևորագույն ինստիտուցիոնալ փոփոխությունը 300 դպրոցների կառուցման, հանրակրթության պետական չափորոշիչի ընդունման շարքում ուսուցիչների կամավոր ատեստավորման գործընթացն է, որը նույնպես մեկնարկել է 2021 թվականին ու պիտի լինի շարունակական։ Այդ գործընթացով մենք միջնաժամկետում լուծելու ենք երկու կարևորագույն խնդիր. բացառելու ենք պատշաճ որակավորում չունեցող ուսուցիչների մուտքը դպրոց և ուսուցիչների աշխատավարձերի շարունակական բարձրացման մեխանիզմ ենք ստեղծելու։ Այս գործընթացը արդեն սկսված է, և 2021 թվականին տեղի ունեցած կամավոր ատեստավորման արդյունքում շուրջ 400 ուսուցիչների աշխատավարձերը բարձրացել են 30-ից 50%-ով։
Գիտեք, որ 2022 թվականին պետական բյուջեով գիտության ֆինանսավորումը մեր երկրում 82.8%-ով ավելացել է, ինչը աննախադեպ ցուցանիշ է։ Բայց սա զուտ ֆինանսական ավելացում չէ, այլ գիտության ոլորտում ինստիտուցիոնալ նոր համակարգի ներդրում, որի արդյունքում գիտությունը որպես գործունեության տեսակ գրավիչ է դառնալու ոչ միայն երիտասարդների, այլև ոչ մասնագիտական աշխատանքով զբաղվող գիտնականների համար։ Արդեն իսկ մեկնարկած բարեփոխումների արդյունքում գիտության ոլորտի աշխատողների աշխատավարձերը բարձրացել է 40-ից 165%-ով։ Ժամանակի սղության պատճառով չեմ կարող խոսել 2021 թվականին կյանքի կոչված բոլոր բարեփոխումների մասին, բայց կարևորագույնների շարքում պիտի նշեմ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ըստ էության լիարժեք անցումը համամասնական ընտրակարգի, որը մեր երկրում ժողովրդավարական ինստիտուտների կայացման կարևորագույն գործիքներից է։ Մենք շարունակում ենք հետևողական և սկզբունքային պայքարը կոռուպցիայի դեմ և դրա համար ձևավորում ենք ինստիտուցիոնալ նոր կառույցներ, ինչպիսին հակակոռուպցիոն կոմիտեն է, որը ստեղծվել է 2021 թվականին, 2021 թվականից գործարկվել է ապօրինի գույքի բռնագանձման համակարգի աշխատանքի գործնական փուլը այն իմաստով, որ արդեն կոնկրետ բռնագանձման հայցեր են ներկայացվում դատարաններ։ Ստեղծվում է Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատը, և կարծում եմ բոլորը տեք տեսնում, որ կոռուպցիայի դեմ պայքարում մեզ համար չկան նախկիններ և ներկաներ, և այս գործընթացը մենք հետևականորեն առաջ ենք մղելու։ Ինստիտուցիոնալ բարեփոխումների առումով պիտի կարևորեմ քրեական դատավարության նոր օրենսգրքի ընդունումը, որով ներդրվել են առաջինը՝ համաձայնեցման վարույթը, որը թույլ է տալիս առաջադրված մեղադրանք ընդունելու դեպքում համաձայնության գալ նշանակվող պատժի, վնասի հատուցման, հանցավոր ծագում ունեցող գույքը վերադարձնելու հարցերի շուրջ։ Երկրորդը՝ համագործակցության վարույթը, որը թույլ է տալիս բացահայտել նոր հանցանքները մեղ պատիժ ստանալու կամ առհասարակ պատժից ազատվելու ակնկալիքով։ Երրորդը՝ մեղադրյալի բացակայությամբ իրականացվող վարույթը, որը հնարավորություն է տալիս իրականացնել քննություն այն դեպքերում, երբ մեղադրյալները խուսափում են դրանից և այն տանում փակուղի։ Ընդունված քրեական դատավարության նոր օրենսգրքով սահմանվել են կալանքին այլընտրանք հանդիսացող տնային կալանք և վարչական հսկողություն խափանման միջոցները, որոնց կիրառումը հնարավոր կդառնա 2023 թվականի հունվարի 1-ից։ Քրեական նոր օրենսգրքով էլ սահմանվել են ազատազրկման այլընտրանք հանդիսացող ազատության սահմանափակում պատժատեսակը, որի կիրառումը հնարավոր կդառնա 2023 թվականի հուլիսի 1-ից։ Բայց նույնիսկ մինչև այս բոլոր նորամուծությունների ուժի մեջ մտնելը, հպարտությամբ պիտի արձանագրեմ, որ 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո Հայաստանը շարունակում է մնալ կիսադատարկ քրեակատարողական հիմնարկների երկիր։ Նախորդ շաբաթ հրապարակվեց Եվրոպայի խորհրդի 2021 թվականի քրեական վիճակագրությունը։ Ըստ այդմ 100 տեղի հաշվով բանտային բնակչության խտությամբ Հայաստանը դասվում է ամենացածր ցուցանիշն ունեցող երկրների շարքին 36.8%։ Այսինքն մեր երկրում 100 բանտային տեղից զբաղված է 36.8%-ը։ Սա խոսում է Հայաստանի քրեակատարողական հիմնարկներում գերբեռնվածության խնդրի իսպառ վերացման մասին։ Հատկանշանական է, որ բանտային բնակության խտության ցուցանիշով 2021 թվականի արդյունքներով Հայաստանը զիջում է միայն Մոնակոյին և զգալի ավելի լավ ցուցանիշներ ունի մնացած եվրոպական երկրների համեմատությամբ։ Այս ընթացքում Հայաստանում փակվել է 2 քրեակատարողական հիմնարկ։ Չեմ կարող չընդգծել այս ցուցանիշի քաղաքական իմաստը, և սա իրոք ժողովրդավարական երկրին հատուկ և ժողովրդավարական երկրին վայել ցուցանիշ է։ Ժամանակ առ ժամանակ մեր կառավարությունը մեղադրում են իբր քաղաքական հակառակորդներին հալածելու, քաղաքական հետապնդումներ իրականացնելու, բռնապետություն հաստատելու փորձերի մեջ։ Պատմականորեն ապացուցված փաստ է, նման երկրներում, որտեղ հետապնդումներ կան, բանտեր բացվում են և ոչ թե փակվում։ Նման երկրներում բանտերը լեփ-լեցուն են և ոչ թե կիսադատարկ։ Սա իհարկե չի նշանակում, թե այսօրվա Հայաստանում բոլոր նրանք, ովքեր օրենքի տառին համապատասխան պետք է բանտում լինեին, բանտում են։ Սա նշանակում է, որ բոլոր նրանք, ովքեր պիտի ազատության մեջ լինեին, ազատության մեջ են։
Եվ սա է Հայաստանի մասին մեր ունեցած պատկերացումը։ Բայց մյուս կողմից իհարկե պետք է հաշվի առնենք, որ բազմաթիվ հանցագործություններ, ներառյալ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հարձակումների մի քանի առանցքային դրվագներ, ներառյալ ազգային ժողովի նախագահի դեմ տեղի ունեցած մահափորձը մինչև օրս բացահայտված չեն, և մեր իրապահները պիտի ամեն ինչ անեն, որ բանտերի որոշ դատարկ տեղեր գտնեն իրենց օրինական տերերին։ Ազգային ժողովի մեծարգոն նախագահ, նախագահի հարգարժան տեղակալներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, այս բոլոր փաստերից անդին, հաջողություններից ու անհաջողություններից այն կողմ ու վեր, Հայաստանի և Արցախի անվտանգության ապահովման մեր մտահոգությունն է ու առավել քան սրված դարակազմիկ մարտահրավերները։ Մեզնից անսովոր և գերբնական ջանքեր են պահանջվում մեր պետականությունը, անկախությունը, ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը պաշտպանելու և պահպանելու համար, և պիտի խոստովանենք, որ այս ոլորտում հուսալի երաշխիքների համակարգ դեռևս չենք կարողացել ստեղծել։ Բայց մենք առաջնորդվում ենք այն տրամաբանությամբ, որ անվտանգության ապահովման ամենագործուն երաշխիքը խաղաղությունն է։ Այս է պատճառը, որ մեր երկրի և տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելը որդեգրվել է որպես պետական ռազմավարություն։ Այս նպատակի իրագործման, խաղաղության օրակարգի միջազգային առաջմղման համար կառավարությունը վարում է միջազգային և տարածաշրջանային ակտիվ և բալանսավորված քաղաքականություն, և մենք մեր ժողովրդից շարունակական աջակցություն ենք ակնկալում այս կենսական խնդիրը լուծելու համար։ Մենք չենք ուզում իրավիճակի մեղմասացությամբ հանդես գալ։ Մեր ժողովրդի առաջ և բոլորս պետք է գիտակցենք, որ այն մարտահրավերները, որ մեզ հայտնի են Պապ Թագավորի, Աշոտ Երկաթի, Հեթու Մարգայի առաջին հանրապետության ժամանակներից, այսօր ողջ ուժգնությամբ հառնել են մեր առջև։ Ուզում եմ կրկին ընդգծել, որ մենք գտնվում ենք 3-րդ հանրապետության պատմության ամենախաչմերուկային կետում, մի կետ, որի վրա հայոց պետականությունը ճշգրտորեն գտնվել է ոչ մեկ անգամ, և որպեսզի մենք կարողանանք պատմական այդ նույն կետից պատմական մեզ հայտնի հանգրվանով չավարտել, մեզ հարկավոր է աննախադեպ ճկունություն, լիարժեք ոչ էմոցիոնալ վիճակ, մեզ հարկավոր է լիարժեք համախմբում մեր պետության և պետական ինստիտուտների շուրջ, մեզ հարկավոր է մեր պետական շահի շուրջ կառուցված քաղաքացիական ու ազգային միասնություն, մեզ հարկավոր են մտածողության նոր բանաձևեր, ու մենք պիտի այս փոթորկված աշխարհքաղաքական օվկիանոսի մեջ հայտնված մեր նավը հասցնենք խաղաղ հանգրվանի, և համոզված եմ, մենք դա կանենք, և դա է մեր պատմական առաքելությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։